Իրանի հետ երկաթուղային կապի հաստատումը մեր օրակարգային կարևորագույն հարցերի շարքում է, ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսի հետ հանդիպման ժամանակ։ Զրուցակիցները անդրադարձել են օրենսդիր մարմինների համագործակցությանը, տնտեսական հարաբերություններին և ենթակառուցվածքային համատեղ ծրագրերի իրականացմանը։ Ալեն Սիմոնյանը Իրանի նախագահին է ներկայացրել հետպատերազմյան իրավիճակը, հումանիտար խնդիրները, Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հայկական պատմամշակութային արժեքների պահպանության հարցը։ Ադրբեջանը պետական մակարդակով ոչնչացնում է արժեքավոր ժառանգությունը և Իրանը կարող է օրինակ ծառայել Ադրբեջանին այս հարցում, նշել է Ալեն Սիմոնյանը։ Հանդիպմանը կարևորվել են տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու ուղղությամբ Իրանի գործադրած հետևողական ջանքերը։ «Մենք մեր բոլոր բարեկամների համար դժվար օրերի ընկեր ենք, դրանով ենք առաջնորդվում. Ուրախ օրերին յուրաքանչյուրը կարող է լինել յուրաքանչյուրի կողքին, բայց իրական ընկերությունն ու բարեկամությունը ցուցաբերվում են դժվարությունների ժամանակ», նշել է Իրանի նախագահը։ Ալեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ ազգային ժողովում արդեն ստեղծվել է աշխատանքային խումբ երկկողմ օրակարգին առնչվող օրենսդրության պարզեցման մասով։ Էբրահիմ Ռայսին նշել է, որ համապատասխան հանձնարարականներ է տվել իր աշխատակազմին Հայաստանի հետ առավել սերտ կապերի հաստատման գործում ելակետային առաջարկներ ներկայացնելու համար։ Հայաստանի խորհրդարանի ղեկավարը փոխանցել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ջերմ բարեմաղթանքներն ու Հայաստան պաշտոնական այցի հրավերը։